Փաշինյան, մի հստակեցում Ադրբեջանի փոխվարչապետի այցի հետ կապված, դուք ասացիք, որ գործարարները մեկը մյուսի հետ ցանկեր է փոխանակել։ Կարող եք հստակեցնել, օրինակ, Հայաստանից ինչ կարող է Ադրբեջան արտահանվել։ Կա ցանկ որոշակի եւ կան, օրինակ, գործարարներ, որ հիմա պատրաստ են այդ ապրանքները Հայաստանից արտահանել Ադրբեջան։ Եւ երկրորդ հարցը, վերջին օրերին Աննա Հակոբյան ասուլիս էր հրավիրել եւ մեզ բոլորիս վստահեցնում էր, որ երբ որ անկախ դիտորդը խախտումները Իմ քայլը հիմնադրամի հետ կապված հայտնաբերել, մեզ ասում էր՝ ես եւ Իմ քայլը հիմնադրամը չենք ասոցացվում Նիկոլ Փաշինյանի եւ քաղաքացիական պայմանագրի հետ, ուստի ինքը չի պատրաստվում հիմնադրամի բարեգործությունները ընդհատել։ Դուք հիմա հարցնում եմ, ձեզ եմ հարցնում, Աննա Հակոբյանը ձեզ հետ ասոցացվում է, Իմ քայլը ձեզ հետ ինչ որ կապեր ունի, թե չէ։ Իմ քայլը հիմնադրամի գործունեությունը ընդհանրապես որևէ կապ չունի քաղաքացիական պայմանագիր կուսակցության եւ ընդհանրապես քաղաքականության հետ։ Սա առաջինը։ Ինչ վերաբերում է այդ ապրանքների ցուցակներին, հենց նրբությունը դրանում է, որ մինչեւ հիմա նախորդող շրջանում գործարար համայնքները ապրանքների ցանկեր փոխանակել են կառավարության միջոցով։ Այսինքն երկու կառավարությունների միջոցով։ Հիմա քանի որ արդեն ակտիվանում է այդ հոսքերի, այդ ցուցակների փոխանակումը եւ արդեն կառավարությունը այդ գործառույթը անելու, այսինքն պատեհություն չունի, եւ խնդիրն է նա, որ հետաքրքրված գործարարներին, ովքեր ցուցակները փոխանցել են, մենք կազմակերպում ենք, ասում ենք, սրանից հետո արդեն աշխատեք իրար հետ, այսինքն ցուցակ պիտի փոխանակեք, կառավարությունը լավ 1, 2, մի քանի ամիս հասկանալի է, բայց արդեն աշխատում եք իրար հետ, արդեն կոնկրետ գործարքներ կան, կարող եք ուղիղ աշխատել իրար հետ եւ երկու կառավարությունները խնդիր այդտեղ չեն տեսնում։ Ինչ վերաբերվում է ինչ ապրանքներ կարող են արտահանվել, ինչ որ արտահանվում է, ինչ որ Հայաստանից արտահանվում, ոչ, այսինքն դա կախված է այս փուլում, պարզ է, որ ապրանքների շրջանակը մեծ չի, բայց հետագայում կարող ընդլայնվի ինչ որ չէ, որովհետև քանի դեռ հստակ պայմանավորվածություն չկա, հետո պիտի հարց ծագի, բա ասեցիք, որ պետք է արտահանվի, արտահանվեց թե չէ, բա եւ այլն եւ այլն։ Երբ որ կարող կլինի արտահանում, դա արդեն արտահանման մեր վիճակագրությունների մեջ կտեսնեք։ Այսինքն ես պատեհ չեմ համարում իրադարձություններից առաջ, որովհետև դեռ հետաքրքրությունն կարող է հազար ու մի գործոն կա, գին, լոգիստիկա, ժամկետներ, ծավալներ, կարող է այդ հետաքրքրությունները փոխվեն։ Ես հիմա ինչու հայտարարեմ մի բան, որը վերջնական չի եւ տեղի ունեցած չի։ Այսինքն ես չեմ զլանում։ Ուղղակի այդ դեռ շատ նախնական ինֆորմացիա է։